Շնորհակալություն հարցի համար, դուք ճիշտ նշեցիք, գնային քաղաքականությունը առողջապահության նախարարության լիազորությունից դուրս է, եւ դա հիմնականում մասնավոր լաբորատորիաներն են որոշում, ելնելով իրենց ինքնարժեքից։ Լավ նշեցիք, որ այո, արդեն կան բավականին ցածր գնով տեստեր, այսինքն մենք չենք խոսում այն 15,000-ի մասին, որ անընդհատ շեշտադրվում էր։ Ինչ վերաբերում է պետության միջնորդելուն, ապա եթե խոսում ենք առողջապահության նախարարության մասին, նախարարությունը նման լիազորություն չունի։ Շատ լավ, հաջորդ հարցը, որ մեզ կրկին եկել է, հոկտեմբերի 1-ից առաջին դեղաչափ ստացածը ևս պետք է թեստավորվի, թե ոչ։ Առաջին դեղաչափ ստացած անձը չի թեստավորվում։ Առաջին դեղաչափ ոչ։ Այսինքն 14 օրվա ընթացքում ինքը կարող է հանգիստ սպասել իր հերթականությունը պատվաստման գործընթացի։ Պատվաստանյութերի հետ կապված օգնություն կա այս փուլում։ Մենք բացարձակ որ չինական արտադրության պատասխանատվություն չի պատահել։ Նախ ասեմ, Փարք ասո Հայաստանի Հանրապետությունում պատվաստումների խնդիր չի, պատվաստանյութերի խնդիր չի եղել, եւ այս պահին էլ առողջապահության նախարարության հիմնական, հա, քաղաքականությունն է ապահովել ընդ որում ամբողջ բնակչության ապահովել պատվաստանյութերով եւ նաեւ առաջարկել այլ ընտրանքային պատվաստանյութեր այս պահի դրությամբ եւ մինչ այս պահը եւ հետագայում հույսում ենք մենք խնդիր չենք ունենա, այնպես որ երևի թե պատասխանատվության հարցին որևէ խնդիր չունենք։ Եվ եթե օրինակ քաղաքացին իր նախընտրած պոլիկլինիկան զանգարում է ու չկա չինական, կարող ենք նաեւ ուղղորդել, որպեսզի այլ պոլիկլինիկաներ փորձեն այդտեղ։ Այո, մենք նաեւ ունենք շարժական կետեր, իրենք կարող են շատ հանգիստ ուրեմն օգտվել նաեւ շարժական կետերից։ Շատ լավ։ Այս հարցը, չգիտեմ, կրկին ձեր վերած ֆոկուսան տակ եթե ոչ, Sputnik Light-ի հետ կապված առաջիկա միջ նորությունների սպասենք, նախատեսված այն Հայաստանի համար, թե վաճառվելու են նաև այլ։ Այս պահիտությամբ որևէ բան այդ առումով չեմ կարող ասել, կարծում եմ, եթե կլինի պաշտոնական տեղեկատվություն, առողջապահության նախարարությունը հանդես կգա համապատասխան հայտարարությամբ։ Մյուս հարցը վերաբերում է ուսանողները ինչու են բացառության մեջ, որ չեն թեստավորվում։ Նախ նշեմ, որ չենք կարող ասել որպես այդպիսին բացառություն, ուղղակի այս կարգավորումը պետք է իրականացվեր եւ իրականացվում է փուլային։ Երևի թե նորից անդրադառնամ այն դիրքորոշմանը, որ յուրաքանչյուր միջոցառում մշակվում է գնահատելով համաճարակային իրավիճակը եւ առկա իրավիճակը եւ հանգության պայմանավորված։ Այս պայմանությամբ ենք դիտարկում ենք, որ հիմնականում ուրեմն 25-ից բարձր տարիքային խումբն է հիվանդանում ցավոք սրտի, ընդ որում այսինքն ասում ենք, որ հիվանդությունը երիտասարդացել է եւ 25-ից մինչեւ 55 տարեկան այդ ուրեմն տարիքային խումբն է, որոնք հիմնականում կազմում են այդ աշխատող խումբը, եւ դրա համար որպես առաջնություն մենք կարգավորել ենք այդ աշխատողների շրջանում վարակի տարածման եւ նաեւ հետագա պատվաստումներով պայմանավորված ծանր ծայրահեղ ծանր եւ մահվան ելքերի ուրեմն կանխարգելման գործընթացը։ Հաջորդիվ կքննարկվեն նաեւ ուրեմն այլ խմբերում նորից ելնելով մեր ուրեմն վերլուծության սեռատարիքային բաշխվածությունից։ Եվ հաջորդ եկած հարցը, եթե պատվաստված քաղաքացին ևս կարող է վարակվել, նա ևս փաստորեն վարակը տարածող է, ինչու՞ թեստավորումը այս դեպքում պարտադիր։ Կարող եմ պատասխանել ձեր հարցին, երևի թե մի փոքր ավելի պարզ է, որ պատասխանեմ, ոչ գիտական, ոչ մասնագիտական տերմիններով։ Եթե անձը պատվաստված է, այսինքն դա նախանշում է, որ տվյալ անձը արդեն ունի հակամարմիններ եւ արդեն կան գիտական հետազոտություններ, որ 2/3 ուրեմն դեպքերում տվյալ անձի մոտ վիրուսի վերարտադրողականությունը շատ ցածր է, այսինքն ռիսկը, որ տվյալ անձը կարող է վարակել, շատ ավելի ցածր է, քան չպատվաստված անձի մոտ, այդ մեկ։ Երկրորդը նաև պատվաստված անձը, ով արդեն ստացել է պատվաստանյութ ամբողջական եւ անցել է արդեն համապատասխան ժամկետը, նշենք 14 օրը, տվյալ անձի վարակվելու հավանականությունը եւս շատ ավելի ցածր է, քան այն անձինը, ով չի պատվաստվել։ Ուզում եմ նաև նշեմ, որ ողջ ընթացքում այս կովիդյան ժամանակահատվածում եւ մինչ կովիդյան ժամանակահատվածում համաճարակների, բռնկումների, պանդեմիաների դեմ պայքարի միջոցառումները ուղղված են եղել հիմնականում ռիսկերի նվազեցմանը։ Այսինքն մենք աշխատել ենք տարբեր
riskeri, ha, riskeri nevazetsnelov, porcel haftaharel, tavial iravijaka. Mi poker Andra Darnam, ais knartuneri, capat curzatuneri, tante sa can gorzunetuneri, ca nasno, cazma keputuneri, ais nu carcavolman, verabel munchi, ha, verabel. Նա խոսում եմ հիշեցնել բոլորին, որ մինչ այս կարգավորումը մենք ունենք հիմնական կարգավորում, դա անվտանգության կանոնների պահպանումն է, այսինքն նույն դիմակի կրումը, չմոռանանք դրա մասին, սոցիալական հեռավորության պահպանումը եւ ձեռքերի ախտահանումը, որը որոշ չափով բնականաբար նվազեցնում է վարակման ռիսկը եւ վարակի տարածման ռիսկը։ Այս երկրորդ կարգավորումը ինքը լրացուցիչ կարգավորում է, որը եւս նվազեցնելու է այդ վարակի տարածումը։ Եվ նաև ուրեմն ինչպես նշեցինք պատվաստումների միջոցով մեր ծայրահեղ ծանր եւ հիմահերի կանխարգելումն է։ Շատ տարօրինակ է, որ մինչ այս այդ անվտանգության կանոնների պահպանման վերաբերյալ որևէ քննարկում եւ որևէ դժգոհություն չի եղել նույն գործատուների կողմից, քանի որ գործատուները բոլորը տեսել են 20 թվականին, թե այս պանդեմիայի հետևանքով ինչքան կազմակերպություններ ուղակի կրեցին, թե մարդկային կորուստներ, թե տնտեսական կորուստներ, թե ֆինանսական կորուստներ, եւ կարծում եմ, որ այս միջոցառումները, որոնք իրականացվում են, պետք է դրանց վերաբերվել, ուրեմն այս համաճարակի վերահսկման եւ կառավարման տեսանկյունից, որ փորձեն ամեն ինչ անել, որպեսզի տվյալ կազմակերպությունները աշխատեն առողջ միջավայրում եւ չունենան ուրեմն բարդություններ, թե աշխատողների շրջանում հիվանդացության բարձրացում, թե ընդհուպ մինչեւ ուրեմն տվյալ կազմակերպության ինքնափակում, ասել, որովհետեւ եթե աշխատող չկա, աշխատողները հիվանդ են, այստեղ ուրեմն մենք ունենում ենք նաեւ բավականին լուրջ այլ խնդիրներ։ Հիմա հիվանդանոցային ծառայողությունները աճում են, հոսպիտալացումները աճում են։ Այո, հոսպիտալացումները։ Հոսպիտալացումները աճում են, հիվանդանոցները աշխատում են գերծանրաբեռնված, ցավոք պետք է նշեմ, որ կլինիկական ընթացքը բավականին ծանր է եւ նաեւ կրճատվել է այդ վարակվելու ախտանշաններ սկսելուց հետո դեպի հա ծանր կլինիկական ընթացք այդ ժամանակահատվածը, այսինքն անձը կարող է ուրեմն ընդունվել հիվանդանոց շատ ցածր տոկոս օրինակ թոքաբորբով եւ ընդամենը մի քանի օրվա ընթացքում վիճակը կարող է ուրեմն ծանրանալ եւ նաեւ քանի որ խոսում ենք հոսպիտալացումներից, կուզենայի նաեւ հորդորել մեր բնակչությանը, որ եթե ունենում են կլինիկական ախտանշաններ, այդ թվում երեխաները անմիջապես դիմել բժշկի, տեստավորվել, որովհետև հիմա շատ են դեպքերը եւ բավականին ուշացած ուրեմն կլինիկական ընթացքով, այսինքն տան ինքնաբուժմամբ զբաղվելու հետևանքով կամ ընդհանուր առմամբ մտածելով, որ դա կարող է լինել այլ վիրուսային հիվանդություն, որևէ միջոցառում չի ձեռնարկում եւ ցավոք ուրեմն տվյալ անձի կընդունում են հիվանդանոց բավականին ծանր վիճակում եւ լինում են դեպքեր, որ ուղղակի հնարավոր չի լինում ուրեմն ապահովել այդ բժշկական օգնությունը եւ սպասարկումը եւ ունենում են բավականին ուրեմն վատ հետեւանք։ Շատ արագ է ընթացքը այս դելտա շտամով նախ վարակվածությունն է շատ բարձր, այսինքն դելտա շտամը վարակում է կրկնակի անգամ ավելի անձանց, քան նախորդ շտամերը, եւ կլինիկական ընթացքը եւս բավականին ծանր է եւ հիվանդությունը երիտասարդացել է։ Շատ լավ, բարոյական, երևի դուք անդրադառնաք, չգիտեմ, ինչքանով կարող եք, բայց հիմա չեմ